Սերժ Սարգսյանի իշխանության տարիների ամենազդեցիկ ներկայացուցիչներից մեկին 9 դրվագ հանցագործության համար մեղադրվող Գագիկ Խաչատրյանին դատարանն այսօր թույլատրել է մեկնել արտերկիր բուժման նպատակով։ Գագիկ Խաչատրյանը երկրից կբացակայի 2023 թվականի հունվարի 20-ից մինչև փետրվարի 10-ը։ Չնայած մեղադրող դատախազը դեմ էր մտավախություն հայտնելով, որ Խաչատրյանը Հայաստան չի վերադառնա։ Գագիկ Խաչատրյանին մեղադրանքի առաջադրված միլիոնավոր դոլարների չարաշահման, կաշառք վերցնելու և փողերի լվացման համար։ Խոսքը 41 միլիոն դոլարի մասին է։ Գլխավոր դատախազությունը Խաչատրյանին մեղադրում է նաև ապօրինի ճանապարհով հարստանալու համար։ Գագիկ Խաչատրյանից և նրան փոխկապակցված 20-ից ավելի անձանցից բռնագանձման ենթակա է 210 անշարժ գույք, որից 60-ը Երևան քաղաքում։ Բացի այդ, դատախազությունը պահանջում է բռնագանձ 14 տրանսպորտային միջոց մասնակցություն իրավաբանական անձանց հանդիսացող 33 կազմակերպությունում նաև ավելի քան 40 միլիարդ դրամ։ Ինքը Խաչատրյանը Factor TV-ի հետ զրույցում մեղադրանքներն անհիմն համարեց։ Դրա առնչությամբ ինչ կարող եք ասել։ Հիմա ոչ մի բան։ Բայց իսկապես դա իրականությանը համապատասխանում է։ Բնականաբար ոչ։ Բայց այդ կարողությունը նախարարի պաշտոնը զբաղեցնելով ինչպես է կարողացել։ Դա արդեն դուք հետաքննություն, նախաքննություն եք սկսում իրավաբանները համապատասխան կառույցներին կմեկնաբանեն, դուք էլ կիմանաք։ Ֆինանսների նախարար և ՊԵԿ նախագահ աշխատած Գագիկ Խաչատրյանն ու նրա հարազատները հսկայական կարողություններ են կուտակել։ 90-ականներից միայն պետական պաշտոններ զբաղեցրած Գագիկ Խաչատրյանին և նրա ընտանիքին են պատկանում Galaxy ընկերությունների խումբը, որում ներառված են Yukom-ը, Yerevan Mall-ը, Chronograph-ը, Mega Toys-ը, Pandora խանութները, Mega Food ընկերությունը և այլն։ Հիմա ես քեզ պետք է բացադրեմ այդ կարողությունները, հա՞։ Դու որ ասես, թվերք ես կարողությունները, ես քեզ բացադրեմ։ Yukom-ը Երևանում դու ես արդեն սկսում ես խորանալ, քննարկել։ Դրա համար մի ռոպեում, 10 ռոպեում հնարավոր չի։ Դրա համար կա իրավապահ մարմիններ, որոնք զբաղվում են։ Հիմա դու ինչ ես անհանգստացել։ Հանրությունն կիմանա։ Իդեպ հիշեցնենք, Գագիկ Խաչատրյանը 2015 թվականին ազգային ժողովում հայտարարում էր, որ մանր բիզնեսներով չի զբաղվում։ Մենք նման մանր բիզնեսներով, պարոն Փաշինյան, հավատացեք, գայթակղություն չունենք զբաղվել, ինքը շատ մանր բիզնես է։ 2016 թվականից պետական պաշտոններին հրաժեշտ տված Գագիկ Խաչատրյանն այսօր մեծ դժկամությամբ էր պատասխանում Factor TV-ի իր ունեցվածքին առնչվող հարցերին։ Խաչատրյանը պարբերաբար հայտարարում էր, որ ժամանակը կգա և բոլոր հարցերի պատասխանները կտրվեն։ Նույնաբովանդակ պատասխաններ Խաչատրյանը տվեց նաև ԱՄՆ-ում իր և որդիներին պատկանող շքեղ առանձնատան վերաբերյալ, որը ի դեպ ամերիկյան իրավապաների ուշադրության կենտրոնում է հայտնվել։ Միացյալ Նահանգներում ոնց կարողացաք այդ շքեղ տունը գնել։ Ասեցի կիմանաք։ Բայց ձեզանից լավով պետք է դա ասի։ Գգա ժամանակը, ես շատ լավ կասեմ, փաստաբանները մեկնաբանում են։ Դուք ինչու չեք ուսում։ Գգա ժամանակը կխոսենք, հիմա արմար չի։ Գագիկ Խաչատրյանը կալանավորվել էր 2019 թվականի օգոստոսին Արթուր Վանեցյանի ԱԱՑ-ն ղեկավարելու շրջանում։ Կալանքի տակ էր մինչև 2020 թվականի հոկտեմբերի 29-ը, այնուհետև ազատ արձակվեց 120 միլիոն դրամ գրավի դիմաց։ Գագիկ Խաչատրյանից հետաքրքրվեցինք, կմտածեր, որ երբևէ կանգնելու է արդարադատության առաջ։ Անկախ մարդեր կարող է կանգնել արդարադատության առաջ։ Իսկ հիմքեր կան դրա համար։ Իմ կարծիքով ոչ։ Գագիկ Խաչատրյանը ըստ գլխավոր դատախազությունից Factor TV-ին փոխանցված գրության դատախազության դեպոզիտային հաշվին փոխանցել է 1 միլիարդ 254 միլիոն դրամ։ Նրա պաշտպանական թիմը պնդում է, որ այդ գումարը Խաչատրյանները չեն վճարել, թեև առկա է դեպոզիտային հաշվին, չհստակեցնելով, թե ում կողմից է վճարվել։ 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը հեղափոխական հարտակներից հայտարարում էր ժողովրդից թալանվածը կոպեկ առ կոպեկ հետ վերադարձնելու մասին։ Առ այսօր Գագիկ Խաչատրյանը պետությանը գույք կամ դրամական միջոցներ դեռևս չի վերադարձրել։ Յուրաքանչյուր աշխատողի աշխատաժամանակի և հանգստի ժամանակի սկիզբը և ավարտը սահմանվում է գործատուի կողմից։
Աշխատողը պարտավոր է աշխատել սահմանված ժամանակացույցերին համապատասխան։ Գործատուն պարտավոր է ստույգ հաշվառել աշխատողի աշխատաժամանակը։ Աշխատաժամանակի նորմալ տևողությունը չի կարող գերազանցել շաբաթական 40 ժամը։ Առանձին կատեգորիայի աշխատողների աշխատաժամանակի միջին տևողությունը շաբաթվա ընթացքում կարող է կազմել 48 ժամ։ Աշխատանքային օրենսգրքի նոր կարգավորումներով վերանալու է առանձին աշխատողների 24 ժամյա աշխատանքային օրը։ Նման աշխատանքների ցանկը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Տարբեր գործատուների կամ նույն գործատուի մոտ երկու և ավելի աշխատանքային պայմանագրով աշխատողի ամենօրյա աշխատաժամանակի տևողությունը ներառյալ հանգստի և սնվելու համար ընդմիջումները չի կարող գերազանցել օրական 12 ժամը։ Աշխատավարձը պետք է աշխատողին վճարվի յուրաքանչյուր ամիս առնվազն 1 անգամ մինչև հաջորդ ամսվա 15-ը։ Աշխատավարձը վճարվում է Հայաստանի Հանրապետության արժույթով և կարող է վճարվել կանխիկ կամ անկանխիկ բանկային վկայագրով, չեկերով կամ աշխատողի նշած բանկային հաշվին դրամական փոխանցումով։ Ընդ որում, Երևան քաղաքում գործունեություն ծավալող 10 և ավելի աշխատող ունեցող գործատուն աշխատավարձի վճարումները պետք է կատարի անկանխիկ եղանակով։ Գործատուի կողմից սահմանված կարգով կամ ժամկետներում աշխատավարձ չհաշվարկելու կամ չվճարելու կամ ոչ աշխատողի մեղքով առաջացած պարապուրթի ժամանակ վճարում չկատարելու դեպքում նշանակվում է տուգանք խախտում թույլ տված անձի նկատմամբ յուրաքանչյուր աշխատողի մասով չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։ Նույն խախտումը, որը կատարվել է վարչական տույժի միջոցներ կիրառելուց հետո կրկին անգամ 1 տարվա ընթացքում, առաջացնում է տուգանքի նշանակում յուրաքանչյուր չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/3 չափով։